Բանկան պահածոյի համար է։ Յուրահատուկ ձևով այս հիշեցումը ID Bank-ում են անում հենց խնայողությունների միջազգային օրը։ Բանկը որոշել է խթանել իր հաճախորդների շրջանում ավելի շահավետ խնայողություններ անելու մշակույթը։ Շահավետ խնայողությունների ID Bank-ի նոր առաջարկների մասին ծովին արը լսել է ու շտապել ավանդ ձևակերպել։ Դրա լավ հնարավորություն տալիս է հատկապես ID Bank-ը, որովհետև շուկայում այսօր 11% տոկոսադրուքով ավանդ դնելը բավականին մեծ ձեռքբերում է։ Այո, ID Bank-ը մինչև 10.1%-ային եկամտաբերություն է առաջարկում։ Հոկտեմբերի 31-ից մինչև դեկտեմբերի 31-ը ներդնելով դրամային ավանդ ID Bank-ի մասնաճյուղերում կամ Իդրամ and ID Bank հավելվածով հաճախորդները կստանան առավելագույնը 11% տարեկան տոկոսադրույք։ Պարզապես անհրաժեշտ է ընտրել առանց ավելացման իրավունքի ավանդի տեսակը համապատասխան ժամկետով։ Ավանդատուների համար միանակնկալ էլ կա նույն ժամանակահատվածում։ Այսօրվանից սկսած նոր արշավ ենք սկսում, նոր ներդրվող ավանների համար 400 000 դրամ եւ ավելի ներդրվող ավանների համար խաղարկում ենք 5 iPhone 16 Pro հեռախոսներ։ Ստացվում է ID Bank-ը շահավետ խնայողության ոչ թե մեկ օր, այլ երկամսյակ է նվիրում իր հաճախորդին։ Ապահովության առումով ես կարծում եմ, որ ID Bank-ը շուկայում առաջիններից է նախապատվություն տալու համար։ Իդեպ խնայողության մշակույթը նաև փոքրիկ հաճախորդներին է հասցվում։ Օրերս էր Իդրամ Ջունիորը հյուրընկալել 10-ից 14 տարեկան երեխաներին ու նրանց փոխանցել խնայողության թեմայով կարևոր տեղեկատվություն։ Հիմա նրանք էլ գիտեն, որ ID Bank-ի ու Իդրամի հետ խնայելը միշտ հեշտ է ու շահավետ։